Բարի Լուիս։ Մենք նորից ջամփ ենք ընկել, գնում ենք սաջիկ։ 100 աստիճան շոկ գրակա։ Լուիս, մի հատ կասես, բարի Լուիս։ Ինչու՞։ Դե լավ, դե մենք գնանք, ձեզ բարի դիտում ենք մաղթում։ Իսկ մենք գնացինք։ Где у него глазик? Где глазик? Вон там, давай вон такой сделаем глазик. Вот такой вот глазик. Где рыбка будет жить? В море? В море будет жить? Да? Или в речке? В речке? Да? Хорошо. Молодец. Костя, на горшочек. А с тобой теперь? Мэнг дюрстайканг. Люсь, ты ничего не знаешь? Рыбку. Золотая рыбка, да? Ты стас на змеят? Линаянг. Հիմա ջոջորիկ չեն գնում, հիմա գնում ենք տուն, մի բուջուրիկ մի բան ուտենք ու քնենք։ Գնացինք։ Այսօրվա օրը Լուսիններ, իրան ենք նվիրել, առավոտ սաձիկ էր, հետո դուրս եկանք իրան տարանք մանտալու, ու հիմա էլ ուզում էր Ֆինկալի ուտել, ոնց որ ինքն է ասում, գնում ենք Ֆինկալի ուտելու։ Սպասում ենք մինչև մեր հերթը հասնի, այսինքն ազատ տեղ չկար, հիմա սպասում ենք տեղ ազատվի, մեզ ասեն մտնենք ներս։ Հիշում եք Հայաստանի պոնչիկանոցը, ով է հիշում, խնդրում եմ կոմենտարիաներում գրեք, եթե հիշում եք։ Գնում ենք, սպասում ենք մինչև տեղ ազատվեր ու նստում ենք, ուտում ենք համով։ Ես նաև լավ հիշողություններ ունեմ այդ պոնչիկանոցի հետ կապված, մեր ուսանող տարիների լավ տեղերից մեկն էր համարվում։ Մակ ջան, հիշում ես, գիտեմ, նայում ես։ Մի քիչ էլ ձեզ մեր Պետերբուրգին ծանոթացնեմ, ես Կամենդանցկի պրոսպեկտն եմ,
Այս մեր պյաճ աջորն է, մեր տարգովի կոմպլեքսն է մեր տան հոտի, այստեղ ենք հիմնականում օգտվում, այստեղ գնում ենք այգի, ու այս այգու ետևում էլ մեր շենքն է, այս էլ են Ֆինկալի անոցն է, որ սպասում ենք, պոնչիկանոցը, Հայաստանի, Երևանի, պապան ու Լյուսին են, Լյուսինը մրջյունների նա բռնում, համ էլ սպասում ենք մեր տատիկ պապիկին, իրանք են որոշեցին մեզ միանալ, սպասում ենք իրանք եկան։ Լյուսին իրա Ֆինկալին է վայելում, իրան բարյախորժակ, իսկ ձեզ շնորհակալ ենք, որ նայեցիք, շարունակեք բաժանորդագրվել, տարածել ու միանալ մեզ, հակա-պակա։